Վրաստանի վարչապետ Իրակլի Կոբախիձեն, խորհրդարանի նախագահ Շալվա Պապուաշվիլի, գործադիր և օրենսդիր իշխանությունների և դիվանագիտական կորպուսի ներկայացուցիչների հետ միասին 2008 թվականի պատերազմի 16-րդ տարելիցի կապակցությամբ հարգանքի տուրք մատուցեց Մուխադգադի եղբայրների գերեզմանատանը։ Կառավարության ղեկավարը հուշահամալիրը զարդարեց ծաղկեպսակներով. «Բոլորս հիշում ենք ամենաողբերգական օրերը, բայց այս օրերը նաև հպարտությամբ են լցնում մեզ, մեր զինվորականների կատարած մեծ հերոսության շնորհիվ, և իհարկե պետք է ևս մեկ անգամ հարգել նրանց հիշատակը. Նրանք ունեին երազանք, դա Վրաստանի տարածքային ամբողջականությունն էր, և ես վստահ եմ, որ նրանց սխրանքը անհետ չի անցնի, Վրաստանի տարածքային ամբողջականությունը անպայման կվերականգնվի, այն կվերականգնվի խաղաղ ճանապարհով, և մեր հերոսների երազանքները կիրականանան», ասել է վարչապետը։